Շնորհավորում եմ ձեզ եւ բարեկամ Ճապոնիայի ժողովրդին նորին մեծության Ճապոնիայի կայսեր տարեդարձի կապակցությամբ։ Մեր երկու երկրների դիվանագիտական հարաբերություններ հաստատելուց հետո զարգացել են երկու հենասյուների վրա՝ ժողովրդավարություն եւ մարդու իրավունքներ։ Եւ մենք որպես նոր ստեղծվող երկիր, նաեւ ժողովրդավարական երկիր, մեր գործընկերներից սովորում ենք եւ շարունակելու ենք սովորել, թե ինչպես շարունակել ապավինելով ժողովրդավարական արժեքներին, տնտեսություն զարգացնել, երկրի քաղաքացիների կենսամակարդակ բարձրացնել։ Շնորհակալություն, Your Excellency. First of all, thank you very much for today's audience. A kind of a congratulatory message of Japanese National Day and 66th birthday of Japanese Emperor. Japan really wants to strengthen our partnership or bilateral relationship.